Լևոն Սարգսյանի դուստրըն եւ Արման Սահակյանն անցնում են ապորինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով։ Սեր Սարգսյանի եղբայր, Լևոն Սարգսյանի դուստրը Անի Սարգսյանը անցնում է ապորինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործով։ Այս մասին տեղեկանում ենք ազդարարից։ Верչինիս հրաپارակային ցանուցվել է որ Հայաստանի Հանրապետության գլխավոր տվյալխաշության ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունում իրեն պատկանող գույքի առնչությամբ իրականացվում է ուսումնասիրություն, որի արդյունքում կազմվել է ամփոփագիր Հուլիսի 30-ին Անի Հարությունյանին հราวիրել են Վերոնեշի ալվարչություն։ Բացի այդ, ապօրինի ցակում ունեցող Գույքի Բռնագանձման գործով անցնում է նաև ազգային ժողովի նախին նախագահ Գալուստ Սահակյանի ворթին, pedagan Գույքի ղեկավարման վարչության նախին պետ Արմաս Սահակյանը։ Նրան╚ հուլիսի 28-ին Հրավիրել են նույն վարչություն՝ Սահակյանից բացի, ապորինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործով անցնում են նաև Նրա Կինը Սենա Հակոբյանը։ Հիշեցնենք, որ ապորինի ցակում ունեցող գույքի բռնագանձման գործով անցնում են նաև Հայաստանի Հանրապետության նախագին ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանն ու նրա ազգականները, բնապահպանության նախկին նախարար Արամ Հարությունյանը, ազգային անվտանգության ծառայության գնդապետ Սերոբ Հարությունյանը։ Ռուսաստանը հանձնել է Շուշին, Հայաստանի հանրապետությունը ձեր կարիքն այլևս չի զգում, Ազատ Արշակյան։ Factor TV-ի հartzazruytsə Գերագույն խորհրդի նախկին падգամավոր Ազատ Արշակյանի հետ։ Այս ընթացքում ձևավորված ազգային ժողովը եւ հայտնի է, թե ինչ ուժեր են այնտեղ։ Ռոբերտ Քոչեյանի գլխավորած դաշինքն է, Վանեցյանի գլխավորած դաշինքն է եւ ՔՊՆ։ Հիմա դուք ինչպիսի գնահատական ունեք, ինչ արդյունքներ եք ստասում, ընդհանրապես ինչպիսի խորհրդարան ունեցանք մենք նախորդ մի քանի գումարումներում ունենք պայմանականորեն 70% ապա ազգային ուժեր եւ 30% կիսապետական, կիսակառուցողական ուժեր։ Հիմա հակառակն է, այսինքն հիմա ճիշտ հակառակն է, 70% -ը ժողովրդավար ուժերն են, հեղափոխականներին ես նաեւ ժողովրդավարականներ եմ անվանում։ Այս ընտրությունների արդյունքները հաշվի առնելով, որովհետեւ նրանք ունենալով հնարավորություն 80-90-99% ձայներ հավաքելու, բավարարվել ցին այն ձայներով, որոնք որ իրենցն էին գողություն չհարեցին, ես նրանց անվանում եմ ժողովրդավարներ Հիմա ժողովրդավարական ուժերը 50% եւ ավելի զայն ունեն։ Մյուսները դեռ քիերեվա, բայց իրենց հայտարություններն անհանգստացնող են։ Մասնավորապես ձեզ ի՞նչն է անհանգստացնում։ Այն որ նրանք եկել են ընտրվելեն քաղաքական պայքարի մեջ են մտել իշխանապողություն անելու համար, այսինքն ժողովրդավար իշխանությանը տապալելու համար, դա է հետաքրքիր։ Նրանք պետք է հայտարարեն, որ ունեն ծրագրեր, իրենց խմբակցություններում մարտի կան, որ որևէ որ կուսակցության չեն պատկանում։ Դա իրենց патվից ցածր է։ Եթե դու քաղաքականությամբ զբաղվում ես եւ քաղաքական կուսակցության անդամ ես, այդ զտիճը քաղաքական կուսակցությունը անհատների ոչ միայն պատրաստման կազմակերպման դրոց է, այլ նաեւ զ Հիմա այդ զդիճը չանցած մարտիկ կան, որ ասում են մենք եկել ենք իշխանապողություն կազմակերպելու համար, մենք եկել ենք հույս ունենալով, որ վատելինելու։ Խրամատավորվող ազգային ժողովը, այո, ինչու է ծրամատավորվում Հայաստանի ամենակարևոր պետական ինստիտուտում, խորհրդարանական երկիրը Հայաստանը, դու պետք է այնտեղ կառուցող լինես։ Հոկտեմբերի 27-ի կրկնությունը լիարժեք հնարավոր եմ համարում ողջունելի է ազգային ժողովում անվտանգության ուժեղացումը։ 8-րդ գումարման ազգային ժողովի աշխատանքների mfracից առաջ անվտանգության միջոցառումներ են ձեռնարկվում խորհրդարանում օրեր առաջ տեղադրվել են մետաղավոր սիջ սարքեր, որոնց միջոցով այսուհետև պետք է անցնեն բոլոր падգամավորները այժմ իստերի դահլիճ մուտք գործելիս ցանկացած կասկածելի իրի հայտնաբերման դեպքում սարքան ազդանշան է արձակելու Հոկտեմբերի 27-ի Իրավահաջորդների նախին ներկայացուցիչ Լևոն Եղիազարյանը առաջին դերատվականի հետ զրույցում ասաց, որ ողջունում է իշխանության զգուշավորությունը, որովհետև ազգային ժողովը են մտնում այն քաղաքական ուժերը, որոնց ղեկավարների ժամանակ եղել է հոկտեմբերի 27-ն նույն դահլիճում։ Շատ կարևոր է, որ այսօր ձեր կառնվում են որոշակի անվտանգության միջոցառումներ, նոր հոկտեմբերի 27-ը ակնատես չլինելու համար։ Նախընտրական քարոզարշավի ժամանակ հոկտեմբերի 27-ին ազգային անվտանգության նախարար Սերժ Ս Մορթելու եմ, այդ նույն բառն օգտագործում էր նաև Նաերի Հունանյանը, երբ հոկտեմբերի 27-ին նախորդող ամրանը հանդիպում էր առանձին ցուսակցության ղեկավարների հետ եւ բառացիորեն ասում էր նույնը։ Ազգային ժողովը մտած ուժերից ամենից ամ սпасելի է, - ասաց Եղիազարյանը, հավելելով, որ վերջիվերջո ազգային ժողովը մտնում մի ուժ, որի ղեկավարը դուելի էր հրավիրում Հանրապետության վարչապետին, բացի դա, խմբակցության մեջ մտնում են դաշնակցականները, իսկ բոլորը շատ լավ հիշում են, որ Նաիրի Հունանյանը նախկին դաշնակցական էր, այդ խմբից 4-ից 5-ը դաշնակցականներ էին։ Պատահական չէ, որ Նաիրի Հունանյանը հոկտեմբերի 27-ի սպանդը կազմակերպեց հետո, առաջինը զանգահարում է դաշնակցական Հրանտ Մարկարյանին, դաշնակցական Դալյանին, դաշնակցական Ժիրայսեֆիլյանին։ Այսօր դատավարություն կա, որով անցնում է հայերենիքի փրկության շարժման վարչապետի տեխնացու Վազգեն Մանուկյանը, ով ասում է, թե պետք է կայցակնային վերցնել իշխանությունը, իշխան Սաղաթելյանը, միուսները իրենց հartzazrույցներում channel talk-ում իրաց նպատակը իշխանությունը զավթելու, դրա մասին է Նաև Վանեցյանի վերջին հartzazrույցը, այս ամենը պատահական չէ։ Պատահական չէ նաև որ նրանք արդեն մեխանիզմ իս է իրենց լեอาտվամիջոցներով թմբկահարում են, թե Նիկոլ Փաշինյանը ուժեղացված անվտանգությամբ է շորջում եւ այլն։ Նրանց նպատակները parz են, դրա համար ես ողջունում եմ, որ անվտանգության միջոցառումներ են ձեռք առնվում, ասաց Եղիազարյանը, ավելացնելով, որ եթե 1999 թվականին Վազգեն Սարգսյանը եւ Կարեն Դեմիրճյանը իրենց անվտանգության աշխատակիցերին պահեն իրենց մոտ ազգային ժողովում, այլ ոչ թե դուրսում կանգնasListինային նրանք, ապա Վազգեն Սարգսյանն ու անդեմիրջանը հնարավոր է ողջ լինեին։ Կրկնում եմ, ես լիարժեքորեն իրատեսական եմ համարում հոկտեմբերի 27-ի կրկնությունը, եթե երեք հանրապետության ղեկին նախագահը այս ծանր ճգնաժամային իրավիճակում հավակում է լրագրողներին եւ բամբասում է իշխանապողությունից, ապա նրանք ամեն ինչի ընդունակ են։ Նրանք ոչ մի պատասխանատվություն չունեն։ Հայրենիքի նկատմամբ այս երկիրը հայրենիքը նրանց համար տարածքներ են, ասպատակելու, գողանալու, կեղծելու սپانելու։ Եզրափակեց Եղիազարյանը։ Թե քեմ երեսի դոդ Տաշիր Սամոյի հայտարարակապտակը Գագիկ Ծառուկյանին՝ շոկային սարսափ։ Սամվել Կարապետյանը Ծառուկյանի առաջադրումը բնութագրել է որպես հակամարտկային եւ հակաբարոյական։ Մեր տեղեկություններով Սամվել Կարապետյանը Հայաստանում էր Գագիկ Բեգլարյանի աղջիկա Հարսանիկին մասնակցելու համար նա այդ հարسانիքի կնքահայրներ հիշեցնենք որ Սամվել Կարապետյանը նաև Գագիկ Ծառուկյանի դստեր եւ Ազգային ժողովի նախին նախագահ Հովիկ Աբราհամյանի որդու ամուսնության կնքահայրն է այսինքն նա Ծառուկյանի հետ բարեկամական կապեր ունի Սամվել Կարապետյանի հայաստանից մեկնելուց 2 օր հետո եւ Բրյուսելյան շրընդալից Աիցից ԲՀԿ պատվիրակության վերադառնալուց անմիջապես հետո Գագիկ Ծառուկյանը հայտարարել է, որ ոչ առաջադրվելու է եւ ոչ էլ այլ տեխնացույի է, է, է սատարելու։ Սրանից հետո Սամվել Կարապետյանը Գագիկ Ծառուկյանից սրտനേղել է, որ նա իր խնդրանքը չի կատարել, բայց հետո անսպասելիորեն հրաժարվել է իր տեխնացության առաջադրումից։ Օրեր անց Ծառուկյանը փորձել է զանգահարել Սամվել Կարապետյանին, սակայն վերջինս անպատասխան է թողել զանգերը։ Հարգելի բարոն Աֆայան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Եվ պիտի ասեմ, որ մենք երբեւ անգամ հանդիպել ենք կոവിഡ്ից առաջ, ճիշտ է, եւ պետք է նշեմ, որ այս ընթացքում շատ իրադարձություններ է ընդունեցի եւ աշխարհում, եւ մեր տ здравоохраանում, եւ մեր հայրենիքում։ Եվ պիտի ասեմ նաեւ, որ մենք շատ մեծ հոգմունքով եւ ոգևորությամբ ենք հետեւում coronavirus-ի համավարակի դեմ պայքարում ծեր ունեցածներ դրմանն եւ ճիշտնասած նաեւ շատ ուրախանում են հաջողություններով, որտեղ դեմետելուց ունեցած այդ ասպարեզում հիմա մենք ըստեղյալ կորոնավիրուսի համավարակի հետ կապված այս այս շրջանում համարում են որ իրավիճությունը քարավարելի է եւ պետք է ասեմ, որ մենք նաեւ այս ընթացքում մեր ձեր կերած Փորձ ամեն շատបាន սովորացրեց հիմա մենք փորձում ենք հնարավոր